Միակ ճանապարը հունիսի 8։ Միայն իմ զորության բեր որ քաջ ու հզոր մնացին միլիոնավոր հոգիներ, ովքեր այլապես կընկնեին ճանապարի կեսին։ Հավատը կենթանի պահվել ու փոխանցվել է ոչ թե ጳጳցության մեջաբրողների կողմից, այլ նրանց, ովքեր պայքարել, տարապել ու մեռել են ինձ համար։ Այս կյանքը, որ ապրում է Մարտը, ոչ թե հոգու, այլ մարմնի համար է։ Մարտը հաճախ ընդունում է կյանքի այն ձևը, որ լավագույնս է պատշաճում մարմնին, եւ ոչ թե այն կերպը, որ հոգուն է պատշաճում։ Ես հանձնարարում եմ միայն այն, այն երբը, որ լվացույնս է հարմարվում հոգուն։ Ընթունեք կյանքի անկերպը, որ ես լվացույնն եմ համարում, եւ ահա իբրև արցունք սքանչերի կերպարանավորում կստանাক։ Մերժեք այն եւ ահա ձեզ համար սահմանված իմ ծրագիրը ոչնչի կվերածվի։ Ձեր լվացույն աղօթքը անպատասխան կմնա։ Կուշանա առաջադիմությունը ձեր հոգու եւ նեղություններն ու ցավերը կկուտակվեն ձեր վրա։ Ձեզանից ամեն մեկը թող փորձի պատկերացնել իր հոգին իբրև մի երրորդ դեմք որ դաստիراكվում է մեր կողմից իմ եւ քո կողմից այդ ժամանակ հարօտակից կդառնակային կանոնին ու քրթությանը գհրճվեք այդ հարօտությամբ ուրեմն քո հոգուց զատված գանգնիր իմ կողքին եւ ուրախացիր այդ դաստիراكությամբ եւ հրճվիր տեսնելով քո առաջադիմությունը